մոտեցում այս հարցերին վաղուց հայտնի է, դա արտահայտել եմ դեռևս Եվրոպական դատարանի ճիրագվան դեմ Հայաստանի Հանրապետության գործով կայացված վճռի դեմ իմ ներկայացրած առանձին կարծիքում, որ Արցախի ինքնորոշման իրավունքի ճանաչում այլ ընտրանք չունի, և տվել եմ նաև դրա հիմնավորումները միջազգային իրավունքի համապատասխան, և գտնում եմ, որ Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչները, եթե չեն կարող աջակցել այդ իրավունքի իրացմանը, ապա առնվազն պետք է չխանգարել, իսկ ցանկացած գործողություն, որը կատարվում է Արցախի Հանրապետությունը այլ պետության կազմում ճանաչելու ուղղությամբ, կարող է խանգարել այդ հարցի վերջնական կարգավորմանը։ Սա այն մոտեցումը։ Ինչպես է հնարավոր հասնել ի վերջո, իրավական ճանապարհ կա այստեղ քննիների միջոցով։ Ցանկացած դատարանի վճռի կատարման համար գոյություն ունեն որոշակի մեխանիզմներ, որը պետք է հետևողականորեն գործի դնել։ Եթե խոսքը վերաբերվում է ուրեմն արդարադարձության միջազգային դատարանի միջանկյալ որոշմանը, ապա եթե մյուս կողմը չի կատարում այդ որոշման պահանջները, ապա դրա համար պետք է հարցը ընդհանուր բարձրացնել մինչև միավորված ազգերի կազմակերպության անվտանգության խորհրդում, և անվտանգության խորհուրդը միակ իրավասում արմինն է, որը կարող է համապատասխան հանձնարարական իջեցնել կամ ընդհանուր որոշակի հարկադրանքի միջոցներ կիրառել։ Գիտեք, որևէ ժամկետային սահմանափակում չկա, դա գործողություններ են, որը պետք է կատարեն որոշակի պետական մարմիններ։ Ժամանակը չէ, իհարկե կարող է նաև հանրային ձայնը բարձրացվել, բայց առաջին հերթին դա պետք է անեն պետական մարմիններ։ Ինչ վերաբերվում է մարդու իրավունքների Եվրոպական դատարանի կողմից կայացված միջանկյալ որոշմանը, ապա այստեղ նույնպես հարցը կարող է բարձրացվել նախարարների կոմիտեում, որպեսզի վերջինս որոշակի միջոցներ ձեռնարկի, ասենք այսպես, հա, իրավախախ պետության դեմ, որովհետև ցանկացած որոշման չկատարել, եթե դու ընդունել ես այդ դատարանի իրավազորությունը, համարժեք է միջազգային իրավախախության իմ կարծիքով։ Այսօր թերևս ուրիշ հարցով ենք ասկեց։ Այս հարցի վերաբերյալ եկեք այսօր դրան չանդրադառնանք, մենք ավելի կարևոր ըստիս հարցում ենք հայակվեի այս մեր նախաձեռնությունը հաջողությամբ պսակելու խնդիր ունենք։ Առաջին փուլում գոնե 50,000 ստորագրության հավաքման։ Եթե վստահ չլինեի, երևի ինքս առաջիններից մեկը չէի ստորագրել։ Կարծում եմ, որ մեր ժողովրդի մեջ այդ 50,000 առողջ ուժերը կգտնվեն, որոնք կստորագրեն դրա համար։ Իսկ ինչ վերաբերում է դատական իշխանության անկախությանը, ապա սա միգուցե առանձին մի թեմա է, որը այսօրվա թեմայի հետ չարժե, չի կարելի միախառնել, չնայած իր կարևորությամբ չի զիջում, բայց չարժե որևէ ձևով դրան անդրադառնալ։ Համենայն դեպս ես մի բան կասեմ, որ գործադի իշխանության մարմնի կողմից իր այդ իրավասությունը վարույթներ հարուցելու չարաշահույլը մտահոգիչ է, և բարձրագույն դատական խորհուրդը, որը կոչված է դատարանների անկախությունը ապահովելու համար, առաջին հերթին պետք է ուրեմն ունենա այն կանխավարկածը, որ թերևս չի կարելի դատավորին այսպեսի իրավիճակում դնել, որտեվ դա կարող է ունենալ այսպես ասած անգլերեն տերմինն է chilling effect, այսինքն կարող է ազդել մյուս դատավորների վրա, որպեսզի նրանք համարձակ որոշումներ չկայացնեն իրենց ստիմած ունենալով այս օրինակները։ Սա միանշանակ այսպես ասած
հայրեն անկեղծ բառը չեմ գտնում այդ chilling effect-ի, այսինքն որը կարող է իր անդրադարձ ունենալ մյուս դատավորների վրա, եւ դրա համար մենք պետք է խիստ զգուշանանք։ Սա խոսքս վերաբերում է եւ գործադիր իշխանությանը եւ բարձրագույն դատական խորհրդին, որ եթե ցանկանում են իրապես անկախ դատական համակարգ ունենալ, ապա պետք է շատ զգուշությամբ վերաբերվեն այդ հարցին։ Շնորհակալություն։